Nar gândat să veți ia. Băi, dar pasin ce capec, dur se gextezi. Ate șorgeane cazmi că va drate ca. Ale caracter nu zic. Am șantez că termină. Gabo tur, Gabo! Sorry.
Vitas, vitas, vitas!
Gevcan tur apres. Hava robot. Paykar robotcan. Dikti paykar. Yate. Takka ta takka takka shat. Hava paykar Aresyan. Aresyan. Nay nay ete. Hava. Hava Aresyan. Hobi kste shat en fırat takka. İşte geves apres. Sam.
Ամո գնամ էստեղը։ Գրես Գևորը։ Սերժոխ։ Պաս։ Պաս։ Սերժ գնա։ Պաս։ Հա։ Գնա։ Հա։ Լավնա։ Հա։ Սար։ Արմատ։ Չի կարում, պաս։ Պաս։ Ես դա դես պաս։ Հովիկ։ Հասարակ պաս։ Գլորի։ Գլորի։ Սերժան, քե Սերժ։ Պաս։ Պասի։ Գոչի, գոչի։ Դու փափի։ Մի մոտի կացիր, խափի։ Շատ ապաս, պաս, պաս։ Հա, հա։ Դավայ գեվես, դավայ ապրես, դավայ։ Նատեր բացի օվո, բաց փաստ ու օվո։ Արա դե ո՞նք տատե, արդեն դե։ Ապրես, ճուրալի քո, ճուրալի գայ։ Արսեն մեշտեղն ուզի համոր ուզեց։ Ճիշտ ապրես, այնա ծա։ Ուզի, արա համո ինչի հետ։ Հա, ավա Արսեն ջան։ Օլ Գլորի Սամոն։ Բրեդի Սամոն չի։ Բաշի գեր։ Արանտեր Արսեն։ Հա, հանջա, հա, պաս, ապրես։ Արանտեր Արսեն։ Ապրիկեվա։ Վրատարը, վրատարո։ Բարելի, Արանտեր Արսեն։ Լավնա։ Հա։ Ապրես, հավա Սամո։ Ապրես։ Yeah.
Gelori, care e năca? Aracină! A presa, a presa! Serj, du-te hangar este! Serj, du-te hangar este! E mi hola gana! Hola gana, că te nasc arcea gali, ureme, cu cine sunt hangar este!
Հովո բացվի արանք հենքը, հովո գնա, գնա, տար, հովո գնա։ Համո բացվի կուզեք, համո։ Համո իրա դեմը կանգնի, համ։ Համներ ապրեք։ Давай, давай, давай.
Բրատար, հլու, դարպասապա, Ալեքս, Տիգրան, հլու շատի, հա, Սամուխանա, մնա Ալեքս, մնա Ալեքս, մյունը մնա մի գնա, մեջքին ձերքերը բացում ենք, խաղում ենք հլա, Ապրի դավոն, Ալեքս, Ալեքս! Հաղավարդան! Հառում առա, Ալեքս ընտես, եվ ընտես! Հետ կրում են գնդակները։ Vas, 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 vas,
Ati! Dab dab kapı meşkin mi çok fırra? Yo vari basi yo. Dima oli samo. Çıkarım sam. Ağa vartan lava. Arsen çiş Arsen. Arsen. Bayi bayi. Oh, foul. Yeah. Ha, Ashara, Alex, Alex. Lavna, Apres, Artan Lava. Nalek haga tsogob nalek. Ha. Yo, yo. Sam batsi us yeri sam. Ara de che davo. Evet. Hala ne tarik ol gündemleri sahada çınırmak. Tamam, yok, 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 kalume, kalume. Aprin Alex, давай Лёва. Алекс, слушай, Алекс. Алекс, слушай, ты на кого не чекаешь? Ари, Ари, Лёва. Лёва, Лёва, Алекс. Давай, Мотик. Yeah.
ուշանում ենք, դա։ Արի, արի, լո, արի։ Բացի ու սիլո։ Այո, բացի։ Բացի վրա։ Գնի։ Ուրելի դա։ Արի, արի, բաց։ Ալեքս ուզում է։ Արի, Ալեքս, արի, Ալեքս։ Դավոնա, ցան բացի ուր էս եթում։ Տուր։ Ա, ուզի, լո, ուզի։ Արի, վարում արա։ Հնա, դավ ջան, վարում արա։ Իչանք տարեք։ Ուշադիր, իչի հետ, գնա կենտրոն դեպի։ Համո մեշկից, համո մեկը, հարա համո, հող կևորին համ։ Վերես գողամ, շա, լայ։
Եվ, եվ, մտի մեջտեղ, համարի աչ, համո։ Հլի, ապրես է, դեղ հապի մի աշտու, դու։ Հավա ինքը թելա, հակի։ Հրաջ, հրաջ, շանտը գրտում, ինձ լսի, ին այնդե, շանտը գնտակն տուրնում, դու արդեն ստեպցի։ Ասկացար ինչ եմ ասում, դա է խաղա։ Եվ, եվ, չի պրում, եվ։ Բոլ, բոլ! Այի սերջո, պահի, խապի, արա ոտիկ, ոտիկ պահի, արի սարսիջան, արի, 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 Սերժո, արի, Սերժո։
Давай, давай, Рафа, на Алёк, кур чё-то. Гля, гля, кур, гля. Апре, сапе. Азат, мечтена, Азат. Gloriesc, omule, gând așa, gând așa. Ce știa? Da, race. Race. Ce știa? Udu, udu, are semne. Ara. Dă-mi vazete. Ce cari? Apres. Doamna, chef. Gând, chut, gând. Chef, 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 hlumesc. Așa tu zic. Azat, gânda cu zi, Azat! Ari, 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 ciut, ari! Ha, ciut-o! De aici, Hălelu, Hălelu, ciut!
մյուսի Սերժ։ Չուտ, դու արի առաջ, չուտ, արի հարցակով։ Position! Deep! Demek bir çap versen ki. Ազի բրնել էին իրականը ազի պասին համ թող